Я тебе позвоню. Գիտեք ինչ, ես շատ 26 տարի չեմ եղել Հայաստանում, իմ համար ամեն ինչը, ոնց որ ասած, նորություն է, որովհետև Մոսկվայից, որովհետև մենք այս ամենը միշտ տեսնում ենք հեռուստատեսությամբ, տեսնում ենք Facebook-ով, դրա համար ուղղակի հետաքրքրության համար եկել եմ գտնվեմ, մի հատ հասկանամ, ինչ աչքերով տեսնես, ինչ նայես, это большая разница. Են կազմակերպել քաղաքացորը այդպես են նշում, օրինակ ձեր համար որպես արտասահմանի հայ, որպես քուրդի հայ ընդունելի է այս օրը նման կերպ անցկացնել։ Գիտեք ինչ կարող էին իրանք մի ուրիշ օր նշանակել, որովհետև եղերնը միջև հիմա հլը ծաղիկները չեն թառամել, երեկվա դրված, եւ նույնիսկ հիմա ժողովուրդը նորից գնում են, так что ես գտնում եմ, որ դա ընդունելի չէր։ Լուչը, ասենք թե մի ուրիշ օր, որ մարդիկ տրամադրություն ունենային, հիմա ասենք թե միջև գիշերը ժամը 11-12-ը բոլորը գնացել են եղեր։ Երեկոյան մեծ համերգ է նախատեսվել։ Դա ուժը չիրիշչուր էլի տենց կարամ ասեմ, որովհետև ես չգիտեմ էլի մեր պրեմիեր մինիստրը ոնց է այդ ամեն ինչը նայում, բայց չգիտեմ, դե մեկի համար կարա լինի, չգիտեմ, ու կուզենամ ռուսերեն ասեմ, որ ավելի լավ է, այդ մի բառը ռուսերեն ասես չեմ у кого одного места, у кого где болит, տենց ասեմ էլի։ Տեսեք Փաշինյանը վերջերս Մոսկվայում էր ու մենք տեսանք կադրերով, որ Մոսկվայի հայերը, տեղի հայերը այդքան էլ լավ չդիմավորեցին իրեն, ինչպիսին է վերաբերմունքը։ Վերաբերմունքը Մոսկվայում հիմա ասեմ, ուրեմն 26 տարի ես ապրել եմ, մեր հայ առաքելական եկեղեցին, Օլիմպիական, որ կառուցեցին, շատ մեծ ներդրումներ ունի այնտեղ մեր Սամվել Կարապետյանը։ Եթե մի քիչ քաղաքականացնենք, շատ մեծ ներդրումներ ունի ինքը այնտեղ եւ մեր համար անընդունելի չի, որ այդ տեսակ բարերարը, որ հիմա այսօրվա դրությամբ գտնվում է կալանքի տակ, տնային կալանքի տակ, դա մեր համար ընդունելի չի։ Մենք դա չենք ընդունում, որովհետեւ գիտեք ինչ, ես 89 թվականից դուրս եմ եկել Հայաստանից եւ իմ երեխաները գրել կարդալ չգիտեն։ Ճիշտ է, ես վերադարձել եմ հիմա, ոչ մի պայքարի չեմ եղել, ոչ մի պայքարի մեջ չեմ մտել, բայց Սամվել Կարապետյանի պայքարի մեջ ես կամ եւ շատ էլ կուզենամ, որ լինի փոփոխություն։ Իսկ վերադառնաք Հայաստան ապրելու։ Վերադառնալու համար ես ձեզ սենց ասեմ, դե կարանք, ինչու՞ չէ, եթե մի քիչ աշխատավարձերը նորմալ լինի, եթե մարդիկ կարողանան աշխատեսեք, օրինակ ասում եմ 300 հա, աշխատատեղեր, ինչու եւ չենք վերադառնա։ Եթե իմանանք կապրենք, եթե իմանանք, որ կունենանք մեր անկյունը, եթե կունենանք դե մենակ տանով չի, պետք է աշխատես, ապրես։ Իսկ ինչը վերաբերվում է Մոսկվայի հայ համայնքին, որ լավ չեն դիմավորել, Մոսկվայի հայ համայնքը կարող եմ այս ձև ասել, որ Սամվել Կարապետյանը մեծ բարերար շատ է օգնել խեղճ ընտանիքներին, ումը հիվանդանոց, ումը վերադարձ։ Սամվել Կարապետյանը ըստ էության ձերբակալվեց, այսպես ասեմ, եկեղեցու կողքին լինելու համար։ Բնակ ընդունելի է ձեզ նման արտահայտությունը։ Դա ընդունելի չի կատեգորիչսկի, ինչի համար, որովհետև ես հոգևորականի մորաքույր եմ, ես հոգևորականի մորաքույր եմ եւ պատրաստ եմ կանգնել ամեն մի հոգևոր ծառայողի կողքին։ Կանգնած եմ եւ դա անընդունելի է եւ Սրբազանի կողքին են կանգնած Եզրաս Մոսկվայում, երբ ստեղ կաթողիկոսի կողքին են կանգնած, ես պատրաստ եմ կանգնել։ Ով Խելը խոշկելան, նա դիզի։ Դրանք լրիվ խոսակցություն է, ես հիմա ասես մի բան կասեմ, մեր վարչապետը, ես ասենք թե իմ համար էդի իմ սուբյեկտիվ կարծիքն է, ես անես չի ունակ, որ շատ անգամ եմ լսել, որ լսում են, խոսում են, ասում են, չեմ վախենակ ասեմ, բայց ես կարամ ասեմ ինչը, որ ես մտածում եմ, դա ընդունելի չի, որ մեր պրեմիեր մինիստրը, ասենք թե Փաշինյանը, էկրան, Facebook-ով նշում է,
это Սամվել Կարապետյանին, ինչի Սամվել էր ասում, Կալուգայի Սամվել, դա նա հայ է, Կալուգայից է, Լոնդոնից է, ինչը Հայաստանը չի թալանել, Հայաստանը չի գնացել անօրինական Սևանի ափին ինչ-որ մի բան պատրաստել, շենքեր, վիլաներ, ոչ մեկին չի թալանել, պետության հաշվին չի կերել, չի խմել, նա ինչ էլ որ արել է, շատ ճիշտ է արել ու հիմա ներդրում է անում քո Հայաստանի համար։ Եվ մի ամփոփիչ հարց, այստեղ իշխանության ներկայացուցիչներ կան, քիչ հետո հավանաբար վարչապետը եւս ներկա է լինելու, եթե առիթ լինի հանդիպելու, ինչ կասեք։ Վարչապետին գիտեք ինչ, հանդիպելով, որ հանդիպեմ, ոչ բան չեմ ասի, մենակ ես մի բան գիտեմ, որ մենք Մոսկվայում որ տեսնում էինք, ասում էր, եթե 10 քաղաքացի չուզենան, որ ես լինեմ վարչապետ, ես դուրս կգամ, բայց ինձ թվում է, ես այդքան նայում եմ, ասենք, թե բաներով, որ այդքան անեծքներ, այդքան չուզողություն, այդքան բան ու այդքանի մեջով ինքը պայքար է տալիս իր պաշտոնին, դա արդեն ընդհանրապես անընդունելի է։ Դե չի ասի աթոռի կռիվ, ուղղակի պաշտոնի կռիվ է։ Կարող է հիմա իր տակը լինի, չգիտես ինչ բացովի բասկաթոռ, բայց վաղը կարող է լինի մի 10 ռուբլյանոց աթոռ, բայց ինքը լինի նույն պաշտոնին։